Ինչ է մեզ սպասվում առաջիկայում։ Ժողովուրդը գտնվում է վատ սոցիալ-տնտեսական այդ վիճակում։ Էրդողանին ծնկի է բերել երկրաշարժը։ Ռուսական ալիքում էր այդ մասին խոսվում։ Այս երկրաշարժը սարքել են։ Ումբեր են տեղադրվել։ Արևմուտքն է սարքել։ Երբ դիտարկում ենք քարտեզները, այնտեղ պարզ երևում է։ Մեր հյուրը պնդում է, որ Թուրքիայում վերջին շրջանում տեղի ունեցող երկրաշարժերը սարքած են։ Ովքեր են սարքել, ինչ նպատակով։ Սիրով ներկայացնում եմ Life Armenia YouTube անալիքի այսօրվա հյուրին, աստղաբան, հոգեբան խորհրդատու Գայանե Սարգսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Էրդողանին ծնկի է բերել երկրաշարժը, նա թաքցնում է զոհերի թիվը։ Այս երկրաշարժը սարքել են, ձեր խոսքերն են, ճիշտ է։ Այո, ցիտել եմ։ Ինչպես է ծնկի բերել երկրաշարժը Էրդողանին, նախ սրանից սկսենք։ Դե դատելով իրավիճակը տեսնելով այնտեղ չենք, բայց համացանցի հեռուստատեսության միջոցով տեսնում ենք, որ բարդ վիճակում են գտնվում մեր հարևանները, թշնամիները, ով ինչպես կնկալի։ Այո, ծնկի է բերել այդքան մեծ ավերածություն, շենքերի փլվածություն, ուղղակի ահռելի քանակի է։ Դուք նշում եք նաև, որ Էրդողանը իրական զոհերի թիվը թաքցնում է։ Ինչու եք այսպիսի երանգման եկել։ Կներեք, մոտարապես, եթե չեմ սխալվում, մոտ 50,000-ի է մոտենում զոհերի թիվը։ Միթե դրանք ավելի շատ է։ Դա երևի իրական զոհերի թիվն է, բայց այնտեղ անհետ կորածներ կան, հարգելի արտակ։ Այո, հնարավոր է թաքցնում են, մարդիկ բրդոված են, այնտեղ տեսա մի տեսարաններ, երբ որ մայրը կործել է 2 որդիներին, հանդիպում էր աղջիկա հետ, այսինքն ընտանիքի ուղիղ կեսը համարյա չկար, հա, բարդ վիճակում էին, կորուստ, լաց, այո, այդպես է, 100,000 և ավելին հնարավոր է լինել, հնարավոր է այդ թիվը լինի։ Էրդողանն էլ թաքցնում է, որովհետև ժողովուրդը գտնում է վատ սոցիալ-տնտեսական այդ վիճակում, նաև այս ձմեռային աղետը իրականում կեսգիշերն անց, 4-ից 15-ի մոտակայքում էր, որքան հիշում եմ Հայաստանում, 4-ից 16 Թուրքիայում էր, որքան հիշում են, իսկ Հայաստանով 5-ից 17 համարյա այդ ժամանակահատվածում, կեսգիշերին մոտ դեռ այդ մարդիկ քնած են եղել, նրանք դրսում չեն եղել։ Ցավալի փաստ է, բայց այո, բավականին շատ են, բայց այդ ամենը աստղաբանությամբ, երբ դիտարկում ենք քարտեզները, այնտեղ պարզ երևում է։ Հիմա մեր հետևորդները, հեռուստադիտողները մեզ հարցեր կհղեն, ինչու նախօրոք չեք ասել, որովհետև մենք շատ զբաղված ենք, աշխատում ենք մարդկանց հետ առօրյա խնդիրներով, բավականին այնտեղ դասընթացներ, այո, լարված աշխատանքի դեպքում այդքան էլ կարևոր չէ Թուրքիան, որ հաշվենք, բայց միևնույն է, բոլոր աստղաբաները միաբերան կրկնում են, որ Պլուտո մոլորակը արդեն վերջին աստիճանների վրա է գտնում այդ ձեղջուրում, մարտի 23-ից այն անցնելու է ջրհոսի կենդանակերպ, պատկերացնեք այդ 12 կենդանակերպերը, այդ ձեղջուր, հետո ջրհոս, այդ ձեղջուրը, եթե այդ կենդանակերպի ֆունկցիաները գործառույթը դիտարկենք, ապա կտեսնենք, որ այն զբաղվում մեր պետական ադմինիստրատիվ համակարգով, պետական այդ կառույցներով և նաև շինություններն են։ Եթե ինչ-որ մեկը մեզ դիմում է մասնագիտական այդ ուղղվածության կողմնորոշման համար, եթե այդ ջրի կենդանակերպում մոլորակներ կան, դրական դիրքավորումը, անպայման նրան խորհուրդ ենք տալիս, որ դու կարող ես լինել կառուցապատեր, շենքեր, կառուցապատող շենքեր կառուցել, շինարարությամբ զբաղվել։ Եվ ահա Սատուրնը գտնվում է այդ ջրում, նաև այստեղ հարցը դրված է բռնապետության լինել չլինելու։ Այո, այդպես է։ Կներեք, օրինակ, որ ասում եք երկրաշարժերը սարքած էին Թուրքիայում, հա, այսինքն դա նախապես ծրագրված, պլանավորված, ինչ-որ մեկը կազմակերպել և իրականացրել է, կամ ինչ-որ ուժեր։ Նախ, ինչու է հակված նման տեսակետի, մեկ հետո ովքերին կանցնենք։ Բացի աստղաբանությունից ես նաև երրորդ կրթությունս է աստղաբանությունը, այո, երկուսը բարձր առաջադիմությամբ եմ ավարտել, ամենտեղ չեմ նշում, բայց ասեմ,
Մյուս մասնագիտության շրջանակներում ես տարբեր առարկաներ եմ անցել եւ հենց տեխնացին բառը ինքս որ օգտագործում եմ, ես չեմ տեսնում որ այդքան շրջանառում, բայց այդ առարկաների ցանկում նաեւ հենց երկրաշարժերի մասին էր, այդ տեխնացին ավետների մասին էր, հակված եմ մտածելու եւ իմ շրջապատում կան գիտնականներ, որոնք բարձր որակավորում, դե գիտնականի ստատուս ունեն ակադեմիկոսներ, նրանք կրկին փաստում են, որ երկրաշարժը այո, տեխնացին էր, եւ մոտ երկու շաբաթ առաջ ին լսարանում ես խոսեցի այդ մասին, դրանից հետո արձագանքը բավականին մեծ էր եւ ինձ տարբեր վայրերից ուղարկեցին տեսագրություններ, հոլովակներ, հաղորդումներ, ռուսական ալիքում էր այդ մասին խոսվում, շատ մեծ հաղորդում էր նվիրված դրան, այնտեղ հյուրը բավականին ներկայանալի մաթեմատիկոս էր, նա գիտնական էր, այո, եւ Թուրքիայում հարգված գիտնական էր, նա իհարկե տեղափոխվել է Ռուսաստան, նա հենց նշեց, որ տեխնացին է, այն ուժերը, որոնք մրցակցության մեջ են գտնում Ռուսաստանի հետ, նշեց հենց այդ ուժերին, եւ ասում եմ, որ գործող այսպիսի աշխարհում կա ինչ-որ ուժ, չէ, ինչ-որ այնտեղ Ռուսաստանի հետ կոնֆրոնտացիայի մեջ արևմուտքը, հավաքական արևմուտքը, հիմա դա կոչենք Բրիտանիա, կոչենք Եվրամիություն, թե ԱՄՆ, էական չի։ Այո։ Ենթադրաբար նաև խոսքը արևմտյան ուժերի մասին է։ Այդտեղ է ещё один вопрос, а ինչի՞ է պետք արևմուտքին կորցանել Թուրքիան ներ տեխնազին երկրաշարժերի միջով։ Որովհետև Թուրքիան բավականին մեծ հաջողություններ է հասել, չգիտեմ, այն որպես գերտերություն հաշվում են նրան, թե ոչ արդեն համալրում է այդ շարքերը, բայց առանցքային դերակատարում ուներ Թուրքիան Ուկրաինայի հետ պատերազմում, նաև ստանձնում էր միջնորդի խաղաղասերի այդ դերը, ինչպես գիտենք, որոշ ապրանքներ, որոնք պետք է ներմուծվեին Եվրոպա, ուղղակի այդ ամենը Թուրքիայի միջոցով հեշտ ու հանգիստ անցնում են արևմուտք։ Արևմուտքն ասարկել երկրաշարժը։ Ես կարծում եմ, որ դա տեխնացին է, եւ տարբեր տեսաբաների լսելով, լուծաբաների լսելով, գիտնականների նույնպես մեծամասնամբ ես ասեմ 70-80% նրանք հաստատում են, թե պնդում են, դա կարող է վարկած լինել, այսպես ասենք, որ դա հնարավոր է, որ ոչ այդ ուժգնությամբ, իհարկե այդ մագնիտուդերով չէ, բայց հիմա էլ է Թուրքիան ցնցվում, սա երկար է շարունակվելու, ինչ են ասում տիեզերքում։ Եթե ես առաջին անգամ եմ այսպիսի փաստ արձանագրում, որ երկարատև հետ ցնցումներ լինեն, այսպիսի բան չկա, ես կարծում եմ 1 օր, 1 շաբաթ, ինչ է այնտեղ հնարավոր է, ռումբեր են տեղադրվել եւ այդ ռումբերը ուղակի կարողացել են բալանսից հանել երկրակեղևը, եւ խախտումների արդյունքում լինում է այս ամենը, եւ եւս մեկ փաստ, որ նա բնական խոշոր պայթյուններ գործարաններում մասա, եւս կավա շախտայա կավա ոչ, բայց չգիտեմ դա պայթյունները, բայց այդ տեխնացին զենքեր ունեն երկու պետությունները եւ իրենք շատ պարզ դրա մասին խոսում են, գրում են եւ այլն, եւ դրանց միջոցով հնարավոր է կատարել։ Երկար է տևելու ինչ տիեզերական կանխատեսումների այս ցնցումները։ Պատկերացեք, Պլուտոն ինքը դանդաղ է գնում, 10-ից 30 տարի ինքը մի կենթանակերպում, մի 12 կենթանակերպեր այսպես տիեզերքում, յուրաքանչյուր մոլորակ այդ ճանապարհը անցնում է, օրինակ արևը անցնում է մոտ 30 օրում, եւ մարտի 20-ին, երբ նա մտնում է խոյի կենթանակերպ, արդեն այդ գարնանային գիշերը հավասար, հա, այդտեղ նա խոյի կենթանակերպ, հաջորդ 30 օր հետո ցուլի կենթանակերպ, եւ 12 կենթանակերպեր անցնում, օրինակ Յուպիտերը, որը բարեկեցության մոլորակն է, նա այս պահին հենց խոյի կենթանակերպում է, եւ ամեն 10 նա ամեն կենթանակերպ մոտավորապես 1 տարում է անցնում, 12 տարի հետո կրկին գալիս է նույն տեղում, Յուպիտերի մասին կխոսենք քիչ հետո, իսկ Պլուտոնը փաստորեն նա կարլիկ, շատ փոքր մոլորակ է, բավական ամենահեռու մոլորակն է, երբեմն աստղագետները նրան մոլորակ չեն հաշվում, բայց այսպես չխափենք նրա այդ փոքրիկ լինելու, նա իրականում զանգվածային ոչնչացման զենքերին, ատոմային միջուկային ռումբեր, դրանք այդ ամենը գտնվում են Պլուտոնի ազդեցության ներքո, եւ այդ ջրի կենթանակերպում նա արդեն 29 աստիճան 30 ու անցնում է ջրհոսի
մեկենթաբնակել ու ինչ է տեղի ունեցում ցնցումներ։ Պատկերացեք, որ մի մարդ 30 տարի, 20-ից 30 տարի մի տեղ աշխատի, գործուղված լինի եւ 30 տարի հետո նա պետք է լքի, ինչ է անում։ Դժվարությունների առջա դիմադրություն է ցույց տալիս եւ այստեղ նա փաստորեն այդեղ ջուրը պետությունն է, պետական մարմիններն են, պետականաշինությունն է, քանի որ տվյալ երկիրը ըստ երևույթին այդ կառավարող վարչակազմը այնպես չի կատարել իր աշխատանքը, նա երևի կոռուպցիոն ռիսկերի, կոռուպցիոն սխեմաների մեջ է ներառվել եւ ահա Պլուտոն այդեղ ջուրի կենթանակերպում նա կարծես ավիրում է այդ հակապետական, հակաժողովրդական այդ իշխանությունը եւ ավերում է այդեղ ջուրը շինությունների միջոցով։ Եվ ըստ Էրդողանի քարտեզի, երբ ես դիտարկեցի քարտեզը, այնտեղ նա բարձացող հանգույցներ կան, մեր զարգացման ծրագիրն է, նա բարձացող հանգույցը գտնում է ջրհոսի կենթանակերպում, կներեք, այդեղ ջուրի կենթանակերպում, եւ նա պետք է ուղարկի զբաղվեր պետականաշինությամբ եւ շենացներ երկիր, դա ինքը ծնվել էր հենց այդ ճակատագրով, հենց այնպես մարդիկ ոչ ոք չեն նստում, չեն գալիս իշխանության, եւ ես միշտ նախքին եւ նոր այդ ղեկավարներին երբեք ես չեմ քննադատում, որտեղ մարդիկ եկել են իրենց միսիան կատարելու։ Ես կարող եմ խորհուրդ տալ, իսկ ինչ անում չեն անում, իրենք են անում։ Այս դեպքում Էրդողանը ուղղակի երևի շեղվել է ճանապարից, եւ մոտալուտ մայիսին արդեն պետք է տեղի ունենար ընտրություններ նախագահական Թուրքիայում, եւ այդ ընտրությունները կանխելու առումով հենց այս ամենը, կարծում եմ, դա վարկած է, բայց կազմակերպել են։ Աջի բացառվում, որ ներքից մտածում եք, որ նաեւ ներքին կազմակերպվածություն կարող է իրենք հատուկ առած լինեն։ Տարբեր եւ իրենք հատուկ չէ, նա չէր ցանկանա այս դժվարին պահին, երբ արդեն գտնվում է այն ժամանակահատվածում, նորից ընտրություններ, ինչու պետք է բարդացնել իր աշխատանքը, չէ, դա կատարել են իրենք։ Ինչ հետաձգեր ըստ պես վերլուծության, այսինքն մի տեխնացին մի քանի բան պայթել, ինչու հետաձգեր, ինչու մնար, որովհետեւ համնար, բայց դիտարկելով նրա քարտեզը 2024 թիվը ավելի բարդ է Էրդողանի համար, որտեղ Սատուրն մոլորակը հիմա մարտի 7-ի մտմեծկների կենթանակեր, իսկ նա իր ծնված այդ կենթանակերով բարեգակի նշանով ձկների կենթանակերպի ազդեցության տակ է, իսկ Սատուրնը, որը կարմայի սահմանափակումն է, այդ նույն այդեղ ջրի մոլորակն է, կանգնելու է նրա արեգակի վրա, խնդիրներ այն։ Արգելի Գայանը առաջարկում է Էրդողանի դժվարին ներքան եւ մշուշոտ ապագան մի բահ ունենք, հանգիստ հասկանանք, ինչ տիեզերական ֆոն կամ ինչ են մոլորակները մեր մասին ասում, Հայաստանի մասին, մեզ ինչ է սպասվում, խելոք մեզ համար նստած հետևում ենք, նստած տեղներս հետևում ենք անցուդարձին մեր շրջանի։ Այդ նույն մոլորակային դիրքերը, իհարկե, Պլուտոնը ամասն չէ նաև Հայաստանի քարտեզում, անկախության քարտեզում այն կարևոր դերակատարում է, եւ միշտ մտածում է ինչ կարող է լինել, որտեղ մի բան այն կտրում տանում է, եւ Արցախյան պատերազմից հետո մտահոգությունը իմ նաեւ մեր երկրին ինչ է սպասում, եթե մինչ այդ, մինչ 21 թվականի հունվարը մենք ասում էինք, որ Հայաստանում խնդիրներ չեն լինելու, շատ աստղաբաներ հենց այդ մասին էլ խոսում էին, նաեւ ես իմ կարծիքն եմ հայտնել հենց 2020 թվականի պատերազմի եւ պատերազմյան այդ շրջանում, ապա 21 թվականի հունվարից արդեն մտածում ենք, որ եթե Պլուտոնը մուտք է գործում սահմանը նային այդ դաշտ, նաև մեր պետականության այդ դաշտը, ապա մի որոշակի խնդիրներ կարող են լինել, հենց մեր շրջանները երբ օգտվեցին այդ առիթից եւ նրանք պարբերաբար այսպես սողացող պատերազմի այդ սկզբունքը ընդունելով հասան նրան, որ բավականին կրճատումներ եղան, բայց աստծո կամոք, թե ինչեւ է ասում ատը երեւ այստեղ խառն է նաեւ, այնպես ստացվեց, որ մենք այս պահին գտնվելով դժվարին այդ վիճակում, ես շատ մտահոգված եմ, թե ինչ է լինելու, եւ բոլորի մտահոգության հարցներ մոտակա ամիսներին ինչ է լինելու Ջերմուկի այդ դեպքից հետո, իմ ջայլոս Ջերմուկի դեպքերի մասին ես ասել եմ մի քանի օր առաջ, ասել եմ, որ սեպտեմբերի 11-12-ին հնարավոր է հարձակում լինի, Լուսինը խոյում էր, այդպես էլ եղավ, այսանք մոտակա շրջանում նրանք չեն օգտագործում այդ մոլորակային դիրքավորումը, որտեղ արդեն դիտ
երկրորդներն են եկել Եվրոպայից։ Լավ թե վատ, ես չեմ ուզում քննադատեմ եւ ռուսներին, եւ եվրոպացիներին, ոչ ոք հենց այնպես օգնության ձեռք չի մեկնում։ Այ տվյալ պարագայում ուղղակի Պլուտոնի այս դիրքը այսպես նշենք, հա, ուղղակի տալիս է նա, որ եկել են Եվրամիությունից, Եվրոպական այդ երկրից դիտորդներ, գերտերություններ, ինչև է Պլուտոնը գերտերություններ, և նրանք ուղղակի պահում են մեր սահմանները, դա հուսամ, որ դրական կլինի, և այս երկրաշարժը ուղղակի չեն տեղափոխվի մեր երկիր, բայց հավանականություն կա։ Հավանականություն կա, ցավոք սրտի։ Առաջի, ահա, համեցեք, եթե ավելելու բան ունեք։ Հա, եթե Թուրքիան բռնապետություն է, ապա այստեղ թողնենք մեր հետևորդների, մեր հայրենակիցների այդ հետևություններ անեն, արդյոք մեր մոտ բռնապետությունն է։ Եթե բռնապետություն լինի, ապա հավանականությունը կա, իսկ եթե ոչ, ուրեմն մենք մի քիչ շահում ենք։